Հիմա ինչու եք այստեղ նստած, ձեր իրերն են Նստած եմ, որտեւ անապահով եմ, տուն չունեմ։ Կենտրոն, մի հատ տուն, այսքանի տուն եմ ուզում, մի հատ քնեմ, ելեմ, մի հատ ուշքի գամ, շորեր չեմ, շորերս գողացան ուստից։ Ով գողացավ, ով տարավ, ինչ արեցին։ Իմ մի հատ օժա բերեց շորեր։ Բայց դուք որտեղից եք եկել։ Իսկ Դաչեքում ապրել եմ վարձով։ Ինչ դաչեք։ 6 ամիսա դրսերում եմ։ Որտեղից եք եկել։ Ձեր տունը որտեղ է եղել նախ։ Իմ նախկինը դե, նախկինը։ Հիմա այսինքն դուք պատրաստվում եք Հանրապետության հրապարակում այստեղ մնաք, ապրեք այստեղ։ Չեմ պատրաստվում, բալես, թեկուզ մեկ մի հատ բարի մարդ ինձ ինչ-որ մի հատ փոքրիկ այսքանից տուն տա, ես քնեմ, ելեմ, գոնե մի հատ հագուկ կապ ունենամ, ելեմ աշխատեմ, ես ճարպիկ կնիկ եմ, ձեռով ոտով եմ, ամոթել է։ Իսկ պետությունը ապաստարանով ինչ որ ապաստան չի տալիս։ Ես անօթևանների կենտրոն ապրել եմ Վարդաշենում ու շատ փոշմանում եմ։ Ինչի՞։ Շատ։ Գոնե քնելու տեղ կունենաք։ Չէ, այնտեղ ես իմ դուշմանին չեմ ցանկանա։ Ինչ ա եղել, ինչ են արել այնտեղ։ Դե այնտեղ անել է, այնտեղ ապրելու բան չի այնտեղ։ Դուք միայնակ եք, թե ունեք զավակներ։ Ունեմ, զավակ ունեմ, իր դերը չգիտեմ, աղջիկ ունեմ, ինքն էլ չի կարա ապահովել, որ ես ապրեմ իր հետ, որտեղ շատ վատ խազեին ունի։ Դե չէ, ես հիմա մեկից մեկ կգնայի։ Ինչ է նշանակում խազեին։ Ուրիշ երկրում ա։ Բաժանված աղջիկ է։ Միայնակ է ապրում, թե Թորնիկիս հետ, Խաչուհիս հետ ապրում։ Այսինքն ձեզ չի կարող Դե չի կարա, որովհետև չէ, դե ոնց կարա, եթե խազեինը վատնա, ոնց կարա։ Հիմա ոստիկանները շտապ օգնությունը եկել է, որ ձեզ օգնություն ցուցաբերեն, տանեն, տեղավորեն միտեղ։ Չգիտեմ ով ա կանչել, չեմ իմանում, երևի դե չուզող մի հայ ենք, եթե հայ ենք, ուրեմն ամեն ինչ կարելի է հայ։ Ես ոստիկանի բանի սպորի կարիք ընդհանրապես չեմ ունեցել, դե եթե կանչել են, չեմ իմանում։ Դուք քանի օր ա որ Հանրապետության հրապարակում կառավարության տարածքում եք մնում, որտեղ տեսնում եմ ձեզ հետ իրեր են շփվել։ Առաջի անգամը համարյա 20 օր ստեղ եմ քնել, ոչ մի ոստիկան չի անհանգստացրել, ոչ մի ոստիկան։ Նստարաններին։ Այս նստարանին եմ քնել 20 օր։ Եսի արդեն 13-րդ օրն է գալիս, արդեն այս երկրորդ անգամ։ Հիմա չեք ուզում, որ ձեզ տանեն, ինչ որ օթևան տան, ապահովեն, պետությունը իր պարտականությունը կատարի ձեր նկատմամբ որպես քաղաքացի։ Դուք քաղաքացի եք նախ։ Քաղաքացի եմ, Հայաստանի քաղաքացի եմ, ինչ եմ ուզենա, պարելու կգնամ, ինչ չեմ ուզենա, բայց ոչ Վարդաշեն։ Ինչ ա եղել այնտեղ, որ հենց այնտեղ չեք ուզում։ Չէ, չէ։ Ձեզ խոշտանգել են, ծեծել են, վատ են վերաբերվել, ինչ ա եղել։ Անգամ չեմ ուզենա այնտեղ։ Դե գողությունից բացի, գողությունն ա, ամեն, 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 ամեն։ Ինչ են գողանում։ Իմ լրիվ համարյա շորերը, իմ աղջկա շորերը այնտեղ տարել են։ Դե լվացքատուն կար, տարել, որ համա բան չուներ, ճար չուներ լվանալ, տարել եմ, թռել եմ, մինչև իջել եմ ներքև, տեսել եմ չկա։ Տասը քանի շորից հինգ հատ շոր են բարձրացել վերև։ Դեմիցս հացը գողանում են, մարդիկ զգուշացնում են, հացը զգուշել է չգողանան։ Տենց բարձ թողի վիճակ։ Մի քանի հատ արարողություն ա եղել, գնացել ենք, ալկոհոլ ենք օգտագործել, այսինքն, եթե իրանց կարելի ա, մեր չի կարելի։ Այսինքն ձեզ դուրս են հանել ալկոհոլ օգտագործելու համար։ Յանի, իսկ ես, որ բերում էին գլուխներ, ասենք, երկար մազերով, ոչինները վրեն, հոտը վրեն, ես թրաշում էի, վարսավիրս 10 հազարով չէր Բայց թրաշում։ դուք հիմա էլ եք ալկոհոլ օգտագործել։ Ես չեմ կարա թաքցնեմ, ես սիրում եմ գարեջուր։ Ես ո՞ց կարամ թաքցնեմ։ Հետո բա որ Բա գարեջուրի փողը ձեզ որտեղից։ Մեռնեմ ջան, գարեջուրը ես խնդրում եմ, գարեջուրը իրանք Հյուրասիրել են։ Մի կտոր, մի դեր, մի կտոր։ Այսինքն դուք եղել եք պետության խնամքի տակ, Հա։ ալկոհոլային խմիչք եք օգտագործել, վիճաբանություն է տեղի ունեցել եւ ձեզ Չէ, հեռացրել են։ պրոստը տենց են ուզեցել, տենց են արել։ Բայց հեռացրել են, թե դուք եք դուրս եկել։ Յանի իրանց ասելով հեռացրել է, որովհետև ես չեմ պատրաստվում ուրիշ կնիկների կներեք, տրուսիկները լվանամ կամ սուրճ սպասարկեմ։ Ես կյանքում այդ բանը չեմ անում։ Իսկ ո՞վ ա ձեզ ստիպել անել նման բան։ Ինձ չեն ստիպում։ Բա։ Պրոստը էդ ա դրվածք այնտեղ։ Պիտի անես։ Ում տրուսիկը պիտի լվանաք։ Դե սաղի։ Սաղի ում։ Դե որտեղ Շեֆերի, մնում ես։ ղեկավարության։ Մի ամիս մնացի 3 հոգանոց պալատում, մի հատ պրոբլեմ չեղավ։ Վերջում մի հատ հիվանդ կին բերեցին, տարան մտցրին 12 հոգանոց պալատ, Այդտեղ արդեն պրոբլեմը առաջացավ, ինձում նախնդիրը։ Հա։ Իսկ միգուցե դուք համատեղության կանոնները պահեք եւ վերադառնաք խնամքի կենտրոն, այսինքն այլևս չխմեք, ընդունված չէ, հա, երևի խնամքի կենտրոնում ալկոհոլային խմիչք Այնտեղ որ օգտագործել։ մի հատ թաքուն մտնեք, որպես գնաք այնտեղ պարկելու, որպես դուք պարկող, յանում հիվանդ, այնտեղ կհասկանաք իմ ասածի իմաստը։ Ես այստեղ օրենք չունենք մենք Հայաստանում։ Ես չեմ վախենում ոչ մեկից, քանի որ ոչ մեկ իմ Հիսուսը չեմ։ Ես իմ բացի իմ Հիսուսից չեմ վախենում ոչ մեկից։ Ու ամեն խաբել չեմ կարա, որովհետև պիտի ճիշտ ասես։ Ես չեմ կարա խաբել, բա որ հետո պարզ լինի։ Ես եթե կլնեմ սուտ, դրամ հասկանում եք։ Ես չեմ կարա, բա ես ոնց կարամ ասել։ Լավ, ձեր անունը, ազգանունը։ Էին այնտեղ դատակահարեցին, կոպալով խփում էր այդ Սմբատի գլխին, ասում է ինչի ես խփում, Արմեն, այս կոպալը հեսա ներողություն, ներողություն հազար անգամ կողել ոռն։ Ասեց դե լավ, լույսը կբացվի կտենանք։ Կողես հետևս թե չէ։ Նենց էր ծեծում է դրան։ Ու ինքը սուպեր արկար, դանակարում էր, դանակը այսքան պահել էր մոտը։ Բայց չէ կամաչում։ Այ մարդ ես չեմ հասկանում, ճիշտը չի ասում ես օրենքում, այս Հայաստանը չպետք է պահի օրենքը։